2018 թվականին նոյեմբեր, դեկտեմբեր ամիսներին արդեն որոշել էինք, որ պիտի հողակտոր վերցնենք ու այդ հողակտորում պիտի այգի սարքենք։ Նայում ենք, թե որտեղ պիտի վերցնենք։ Ու ման ենք գալիս Հայաստանում, որտեղ հնարավոր է։ Գնացինք ներկայիս Թուրքիայի սահմանին կից մեր Բաղրամյանի շրջանը, Արմավիրի մարզի Բաղրամյանի շրջանը, երբ որ կանգնած էինք այդտեղ, մեծ սար կար հողի մեջ, բարձրացանք սարի գագաթին ու դիմացի կողմը, սահմանից այն կողմ կային տարբեր արտադրություններ ու ամբողջը կանաչ էր։ Մեր կողմը ոչինչ չկար։ Նույնիսկ մի հատ ծառ չկար։ Դա, որպեսզի պատկերացնեք, դա տասնյակ հազարավոր հեկտարների մասին է խոսքը։ Հենց այդտեղ որոշում կայացրեց, որ հենց այդտեղ պիտի անենք։ Հողը դե բնականաբար ձեռք բերեցինք, առաջի բանը որ արեցինք, սարի գլխին դրոշ դնելն էր, Հայաստանի դրոշ դրեցինք ու սկսեցինք իր հարակից տարածքում այգին սարքել։ Ժամանակակից այգի։ Հիմա որ հետ եմ գնում 18 թվականը ու գալիս եմ այսօր, այսօր ունենք մի հատ հսկայական մեծ անտառ, կենդանական աշխարհը հետ եկել։ Հիմա այդ տարածքում էլ ազատ հող չկա։